Նախագծի հովանավոր Lido Palms Resort and Spa։ Lido Palms Resort and Spa առողջարան։ Հանքային տաք բուժիչ ջրով բացօթյա եւ փակ լողավազաններ, ջկուզի, մերսման հատուկ սենյակ, սպա եւ անվճար կայանատեղի։ Հանքային տաք ջրով լոգանքները առողջարար են ոսկրերի ցավի, աղային կուտակումների, նյարդային խնդիրների եւ շատ այլ հիվանդությունների դեպքում։ Առողջարանը ունի 10 առանձին սենյակներ, ապահովված բարձրորակ հանգստի համար անհրաժեշտ ամեն ինչով, ներառյալ լոգարան, խոհանոց եւ գրիլ։ Շատ մոտ է խաղատներին։ Գտնվում է Desert Hot Springs-ում, Palm Springs-ի հարևանությամբ։ Զանգահարեք, ամրագրեք ձեր սենյակը 760 329 60 33 հեռախոսահամարով։ Հրաշալի եւ բուժիչ հանգիստը ձեզ է սպասում։ Նախագծի հովանավոր 911 Detox Center։ Եթե դուք որևէ մեկի հետ անհաջող բիզնես լանչ եք ունենում, ապա դրանից հետո միանգամից հաջորդում է էկոնոմ նախաճաշը։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, MJ հեռուստաընկերության եթերում Armenian Evening հաղորդաշարն է։ Մենք այս պահին ուղիղ եթերում ենք, Լոս Անջելեսում 22-ն անց է 30 րոպե եւ հինգշաբթի օրերը իհարկե երեկոյան հանդիպում ենք, որպեսզի լավ հայկական երեկո անցկացնենք։ Բնականաբար մեր շատ սիրված, հարգելի, լավ ընկերների հետ, հյուրերի հետ այս ժամանակը միասին կանցկացնենք եւ իհարկե ձեզ հետ միասին, սիրելի հեռուստադիտողներ։ Այնպես որ ինչ եք անում դուք այս պահին, դուք ըստ ավանդույթի դիտում եք մեզ, ինչ ենք անում մենք այս պահին, մենք ոնց որ ասած ըստ ավանդույթի սկսում ենք։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին սիրով ուզում եմ ներկայացնել մեր նախագծի գործընկերներին եւ շնորհակալություն հայտնել աջակցության համար։ Armenian Evening նախագծի հովանավորն է 911 Detox Center կազմակերպությունը։ Այս կազմակերպությունը օգնում է այն մարդկանց, ովքեր ունեն վնասակար սովորություններ, ունեն կախվածություն եւ վերադարձնում է լիարժեք կյանքի։ Մասնագետները, ովքեր այստեղ աշխատում են, շատ եւ շատ մարդկանց օգնել են։ Այնպես որ եթե ձեր շրջապատում կամ դուք ունեք նման խնդիր, ունեք սովորություններ վնասակար, չեք կարողանում ձերբազատվել, բայց ցանկանում եք, ապա մտածելու կարիք չկա, պարզապես դիմում եք 911 Detox Center, իսկ հեռախոսահամարն է 409 9911։ Մեր նախագծի գործընկերն է Lido Palms Resort and Spa հյուրանոցային համալիրը, որը պարզապես համալիր չէ, այլ առողջարան է։ Նախ եւ առաջ շատ հարմարավետ համարներ, իհարկե լողավազաններ տաք հանքային ջրով, հարմարավետ ամեն ինչ, բոլոր հարմարությունները մեկ տեղում, ինչ է դրա համար հարկավոր, պարզապես ունեք հանգստյան օրեր, զանգահարեք, ամրագրեք այդ տեղերը եւ գնացեք լիարժեք լավ ժամանակ անցկացրեք։ Հեռախոսահամարն է 760 329 60 33։ Եվ շատ արագ ընթերցեմ այսօրվա նորությունները, որոնք ընդգրկել ենք, եւ այնուհետև սիրով կներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Հնագետները հայտնագործություն են կատարել, որը իսկական նվեր է հին Եգիպտոսի պատմության համար։ Նրանք գտել են Ռամզես II-ի արձանի կորած մասը։ Սա իրոք նվեր է հին Եգիպտոսի պատմության համար, բայց ոչ նվեր Ռամզես II-ի համար, ում այդ մասը վաղուց արդեն հարկավոր չէ։ Միլիարդատերերը կրկին ռեկորդներ են սահմանում։ Աշխարհի ամենահարուստ մարդիկ, ուշադրություն, 2025 թվականի ընթացքում վաստակել են 2 տրիլիոն դոլար։ Պատկերացնում եք, 2, մի տեսակ ջղայնացա, փոքրիկ դրվագ եւ կրկին կվերադառնանք։ Սիրելի հեռուստադիտողներ, ջղայնությունս իհարկե անցավ, կապված 2 տրիլիոն դոլարի հետ, եւ այս պահին շատ մեծ ուրախությամբ ուզում եմ ներկայացնել մեր այսօրվա հյուրին, իմ շատ լավ ընկեր, երգիչ, տաղանդավոր մարդ Սերոբ Աճեմյան։ Սերոբ ջան, բարի երեկո։ Բարի երեկո։ Ես կրկին ուրախ եմ տեսնել քեզ մեզ մոտ տաղավարում, միասին այսօր իհարկե առիթը շատ լավ առիթ է, որովհետև երգի պրեմիերա ենք ունենալու մեր եթերում, եւ իհարկե, դե, բնականաբար իհարկե երգեր, զրույց, հետաքրքիր լավ ժամանակ։ Շնորհակալ եմ քեզ կրկին։ Վերջի անգամ երբ ենք հանդիպել։ Վերջի անգամ, գիտես, մոտավորապես մի 2 տարի անցել է։ Դե մենք շատ հաճախ ենք իհարկե հանդիպում, եթե հա, մենք դրա մասին կխոսենք, հիմա միանգամից, Սերոբ ջան, ուզում եմ խոսենք երգի պրեմիերայի մասին, որ այսօր ունենանք։ Ինչ երգ է, ոնց ստացվեց մտահղացումը, ինչի մասին է առհասարակ։ Ուրեմն շատ պոպուլյար երգ է, Արմ ջան, բոլորս մեր հայությունը շատ լավ գիտի այդ երգը։ Երգի անունը Գինետուն է, բոլորս սիրում ենք, բոլորս լսել ենք։ Ճիշտ ասած, չգիտեմ ով է օրիգինալ երգիչը, քանի որ էս տարբեր տարբեր երգիչներ են տարբեր երգիչներ են երգել, տարբեր տեսակի, ու իմ մտքով շատ վաղուց անցնում էր մի տարբերակ, ասեցի, որ պետք է ձայնագրեմ անպայման, քանի որ մի քիչ ավելի, մի քիչ ուրիշ տարբերակ է։ Այսօր կերգեմ, անպայման կլսեք։ Եվ ոչ միայն, նաև ես գիտեմ տեսահոլովակ։ Այո, այո, մութ վիդեո ենք նկարել ընկերոջս հետ, DJ Պաշի հետ։ Նույնպես նա եկավ վիդեոյի մեջ։ Բոլորս միասին որոշեցինք մի հատ գեղեցիկ հետաքրքիր ինչ-որ մի բան պատրաստենք եւ այդպեսի լույս աշխարհ եկավ նոր վերսիայով, նոր տարբերակով, նոր արանժիրովկով եւ փոփոխություն կա նույնպես երգի մեջ։ Դե մենք բնականաբար իհարկե կլսենք քո երգը եւ իհարկե միասին կտեսնենք տեսահոլովակը, ի դեպ առիթից օգտվելով նաև ջերմ ողջուներս DJ Պաշին, նույնպես շատ տաղանդավոր, շատ լավ մարդ, մեր շատ լավ ընկեր, եւ բայց իսկ ով էր առհասարակ նկարահանում, ով թե դուք այսպես ինքներ, որովհետեւ ես մի այսպես ընկերներով, ընկերային, այո, որովհետեւ շատ գեղեցիկ է, այո, ինչքան կոմերցիա չէր, ինչքան ընկերներով, единомышленники, как это будет, համախոններ։ Այո։ Այդպես ստեղծվավ։ Ի դեպ նրանք, ովքեր օրինակ ծնվել են ապրիլի շրջանում, իրենք համախոհներ են։ Երևի թե։ Մենք համախոհներ ենք։ Չէ, նա, ես ինչի եմ ասում, որովհետև տեսահոլովակը իհարկե մեր հեռուստադիտողները նույնպես կդիտեն, ես առիթ ունեցել եմ մինչև եթեր այսպես մի փոքրիկ դիտեցի, ոնց որ շատ հայկական էր։ Այդ նկարածը ինքը գիտես, մի տեսակ եթե դու այսպես չիմանայր, որ ինքը այստեղ Միացյալ Նահանգներում է, կասեր, որ Հայաստանի այնտեղ Դիլիջանի կողմեր են, կողմեր ինչ որ տես սար, չէ՞։ Երևի այդ արդեն կարոտն է, գիտես, կարոտն է կանչե, երևի նման է շատ ոնց որ неосознанно, неосознанно, չմտածված այդպես ստացվել է, այո, ստացվել է այդ կադրները, քանի որ դե ինչքան է մենք հեռու լինենք, ինչքան է ապրենք այլ երկրում, հոգով սրտով Հայաստանը միշտ մեր հետ է, ուզում ենք երևի ինչ որ մի բան փոխանցենք, ինչ որ խոսքի մեզնից է կախված այնպես բան, որ կապ ունի Հայաստանի հետ։ Ինչպես երգը, ինչպես ասեցիր, շեշտեցիր, որ ասում են, շատեր ասում են Հայաստանում եք նկարում, ասեցի, չէ։ Հա, ինքը շատ, ես էլ եմ ասում, ես որ մեր հեռուստադիտողները նույնպես որ դիտեն, այո, իրոք ինքը այսպես չես տարբերի։ Ես նաև ի դեպ հիշեցի, նոր իհարկե խոսեցին Գինետունը, այսպես ընկա իհարկե այսպես հիշողությունների գիրքը եւ հիշեցի արդեն Գինետունը, որ Երևանում էր, չէ, Գինետուն կար առանձին Երևանում։ Չգիտեմ։ Այո, մենք այսպես, հա, կար Գինետուն։ Այո, այդպես ես առաջ էլ էի կատարում այդ երգը, բայց ոչ իմ տարբերակը, ոչ իմ արանժիրովկով, ու շատեր ասում էին ձայնագրե, ձայնագրե, ձայնագրե։ Եվ վերջապես եկավ այդ բան, որ որոշեցինք Սերոբ ջան, իսկ լավ, դա կանդրադառնանք իհարկե այսօր կրկին, իսկ մենք արդեն փաստորեն իհարկե հաճախ ենք հանդիպում, բայց հաղորդման շրջանակում մոտ 2 տարի անցել է, ինչ նոր ստեղծագործական էլի բացես ամեն ինչից, այսինքն բուռն էլի ստեղծագործու, բուռն այսպես գործունեություն, շարունակում ես երգել, ինչ հետաքրքիր ինչ որ նորություններ էլի կան։ Ինչպես միշտ հարսանիքներ, ինչպես միշտ տարբեր միջոցառումներ, երգում ենք, գնում ենք այստեղ, այնտեղ, տարբեր տեղեր, երաժշտի կյանքը դու գիտես ոնց է։ Այո, գիտես, իսկ ոնց է, օրինակ, ինձ շատ հետաքրքիր է իհարկե նաև քո կարծիքը իմանալ, այսպես յուրաքանչյուր ոլորտում, նույնը մեր հեռուստատեսության կամ կինոյական չէ, այսպես կան ամիսներ, որոնք, նու, ժողովրդական լեզվով ասած, մենք ասում մեռած ամիսներ, մեռած ամիսներ, մեռած ամիսներ, որ մայիսն է մեռած։ Մայիս, այսինքն հարսանյաց հանդեսներ մայիսին չեն անում ոնց այն ժամանակ, թե հիմա այնուամենայնիվ չեն հետևում դրան։ Քիչ են անում, էլի փորձում են, այո, ասում են, мы не суеверны, но стараемся как бы всё равно բան։ Դե օրինակ, դե հին ժամանակները ավելի այսպես ընդհանրապես հետևում են եւ մայիսին ընդհանրապես չեն անում։ Հարսանիքները շատ, ասեմ, ամառն է։ Ամառը։ Դե որտեւ ամառը երևի էժան է ավելի դրա համար, չէ՞։ Ինձ նույնպես մի հրավիրում են Ռուսաստան, չգիտեմ, մի էժան է թե, չգիտեմ, ինձ թվում է Ամերիկայում էժան բան չկա։ Չէ, չնայած երևի աշունը ավել է ժան, ահա, դե ամառը լավ է, որովհետև ամառը այնուամենայնիվ, չգիտեմ։ Քանի որ մենք արդեն ամուսնացած ենք։ Այո, մենք արդեն չենք հետևում նման բաների։ Այդ չենք հետևում դրա մասին։ Դե հիմա շատ բաներ է իհարկե փոխվել, առհասարակ եթե խոսքը գնաց Հարսանյանց արարողությունների մասին, այն ժամանակ երևի թող իհարկե ես չեմ ուզում ոչ մեկին այսպես նեղացնեմ, բայց այնուամենայնիվ երևի այն ժամանակները ավելի հարսանյանց արարողությունները ավելի անկեղծ էր, ավելի մարդամոտ էր գուցե։ Գիտես, որովհետև հիմա ավելի, այո, ավելի շատ այսպես ցուցադրական ինչ որ բաների հետևից է։ Այն ժամանակ ինչ էր, օրինակ բակում մի հատ մեծ պալատկա էին անում։ Բոլոր բակը գնում, նստում, ուրախանում են, գնում են տներ։ Հիմա մի տեսակ շռայլություն, այսինքն ով ինչ ավելի այսպես ցույց տա, որ սենց կա, չգիտեմ։ Ինձ թվում է կյանքը вообще փոխվել է։ Ամեն ինչի մեջ է մի ցուցադրությունը շատ է ցավոք սրտի, չգիտեմ լավ է թե ոչ, բոլորը տեսնում են այս ցանցերում, սոցցանցերում, այս այսպես արեց հարսանիքը, մյուսը այսպես արեց, այս երգիչ եկավ, այն երգիչ եկավ, այն աստղին բերին, այն պոպուլյար երգիչին բերեցին ու ոնց որ թե, գիտես, չէ, ստադնայ чувство, դիք շատ լավ մի հատ Հա, ինքը, հա, բայց այնուամենայնիվ կարևորը իհարկե որպեսզի ուրախանան մարդիկ, ուրախանան, լավ Այո, այո։ Իհարկե ուրախանում են, լավ ժամանակ են։ Բայց մի առաջինը ինչքան ուրախություն չի, ինչքան որ գեղեցիկ։ Ոչ թե գեղեցիկ, այլ նկարը սիրուն լինի, նկարը։ Հա։ Որ նայես, վաու։ Հա։ Բայց չգիտեմ, գուցե այստեղ էլ է այդպես, Հայաստանում էլ է այդպես, ես չեմ, Ռուսաստանում էլ է այդպես։ Ես խոսքը չի գնում, որ այստեղ կամ մի այլ տեղ եւ այո, ես քեզ հետ համաձայն եմ, որովհետեւ մի քիչ ավելի շատ ցուցադրական բաների հետևից ենք ընկնում, այնուամենայնիվ, որը կարող է եւ պետք չի, բայց այնուամենայնիվ տենց է արվում, չգիտեմ։ Մենք հայերը սիրում ենք։ Մենք հայերը սիրում ենք, այո։ Իսկ առհասարակ մի խոսքով, իսկ նոր երգ, բացի Արսենյանց արարողություններից, էլի նոր երգեր պլանավորում եք, թե բացի այս Այո, այո, այս տարի, անցած տարի ասեմ որ մի քիչ այս հատուկ պաուզա էի վերցրել, որ շատ երգեր պատրաստ էի, հիմա այդ այ երգերը բոլորը կա, այս վերջում ընկերներս եկել էին մեր տուն, այո, համ ուրախացանք, համ իմ նոր երգերը ցույց տվեցի, ասին շատ Չէ, մենք որ անցյալ մեր հաղորդման ընթացքում ես հիշում եմ, որ մենք խոսում ենք առհասարակ գուցե ինչ որ արդեն ժամանակը խոսելու մենահամերգի բան, թե հələ որ դեռ Ոչ, այս տարի պետք է այդ երգերը պատրաստեմ, ինձ թվում է արդեն եթե դաժե ես չուզենամ, շատ հրավերներ կլինի, քանի որ ինձ թվում է ու իմ ընկերներից կարծիքը, որ երգերը նորից ցույց տվեցի, քեզ էլ անպայման ցույց կտամ։ Այո։ Շատ շատ դուրերներ եկան, շատ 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 գրագետ, Դու այդ երգերը դու ես հենց գրում անում։ Ես էլ եմ գրում, ընկերներս էլ են գրում, այո, առանժերովք եք Հայաստան, տարբեր տեղեր ենք անում։ Հայաստան, Ռուսաստան։ Գիտես, իհարկե ես նաև խոսեցինք երգերի մասին, այսպես իհարկե մեր ընկերական շրջապատում եւ շատերը գիտեն, որ դու որոշակի առումով նաև այսպես նմանակումներ կարող ես անել եւ առանձնահատուկ իհարկե դերը, առանձնահատուկ այսպես դա քո նմանակումն է մեր լեգենդար, մեր շատ սիրված Հարութ Փամբուկչյանի, դա Հարութի նմանակումը։ Հիմա արդից օգտվելով, հա, նաև մեր հեռուստադիտողներին նույնպես ծանոթացնելով, մի փոքրիկ հատված օրինակ կերգես, որ մի հատ նաև տեսնենք քո այդ տաղանդը որպես նմանակող։ Փորձեմ, արժան փորձեմ, բայց ես գիտեմ որ պատրաստ ես, բայց հետաքրքիր կլինի լսել։ Որ իսկ նախ դու ինչի հենց նման, հա, չգիտեմ, ես հեչ մի անգամ չեմ փորձել իրան նմանա ոնց են ասում։ Նմանակես, բայց ստացվել է։ Նմանակես, նմանակես, այո, ինչ որ ձայն, բայց ասեմ Ամերիկայում ինձ շատ ասում են Զախարութ երգի, Զախարութ։ Հա, ասում են։ Որտեղ որ գնում եմ, անպայման մեր մայեստրո, մեր լեգենդ Զախարութի երգերից անպայման կդարեմ։ Ես ի դեպ մի ես հիշում եմ մի պատմություն կար, կարող ենք հիշել, հա, որ Կարամ, մարամ պատմեմ, ուրեմն ես, մեր սիրելի ընկեր Գրիգորի Եսայանը եւ Զախարութը հարսանիք էին մեզ հրավիրած, հրավիրված էինք հարսանիք, ուրեմն դե պարզապես բոլորը սեղանի շուրջ նստած ենք, դե ելույթ, երգիչներ տարբեր, ուրեմն մեր Զախարութն է երգում, երգում է, երգում է իր գեղեցիկ երգերը, պոպուլյար, ուրեմն պես կատակով ասում եմ, խփում եմ Եսայանի թևին, ասում եմ, Աղբերս ես բոլոր ռեպերտուարս երգեց։ Դե պարզապես Եսայանը, քանի որ մենք շատ մոտ ընկերներ ենք, լավ գիտես։ Ինքը գիտեր իր երգերը կատարում եմ ու շատ նման ծիծաղ ես։ Դե ինչ գիտենամ, որ մայստրոն պիտի գա սեղանի շուրջ երգից հետո դրա մասին պատմեմ։ Ջոգեմ գար արդեն պիտի սե խփում չասես, ամոթ է լսեք, այս մարդը չգիտի որ ես իր երգերն եմ երգում, ասում եմ մայստրո, մայստրո, խաբար ես ինչ է ասում Սերոբը, ինչ է ասում, ասում ես լրիվ երգերս ելար երգերս, ես ձախարոտ նայում է չի ջոգեմ, չի ջոգի, ինչ է կատարում։ Ինչ է ասում, շատ լավ։ Այդ էր ջան, sorry, մեր մայստրոյին, հա։ Չեն ողջուններս, իհարկե։ Դե Սերոբ ջան, մի հատ փոքրիկ ակապելլա եթե դեմ չես, չգիտեմ որ Այո։ Սեր եմ տվել, որ սեր առնեմ ես քեզանից, բայց դու արդեն շատ հեռու ես ինձանից, աչքերիդ մեջ փնտրելով ես թաղից։ Ես առանց քեզ կապրեմ առանց արևի, ես առանց քեզ մենակ մնամ երևի, ես առանց քեզ ինչպես ծաղիկն առանց ջրի, ես առանց քեզ կապրեմ առանց արևի, ես առանց քեզ մենակ մնամ երևի, ես առանց քեզ ինչպես ծաղիկն առանց ջրի։ Այո, բրավո։ Իսկ այսպես խոսեցինք իհարկե հաճախակի հիմա շատ երգիչներին, տեսնում ես նաև տարբեր սերիալներ, իսկ օրինակ քո դեպքում ես գիտեմ ինչ որ փորձեր եղել է, ինչու եմ ասում, այսինքն նմանակում դերասանական ինչ որ բաներ, թե դա ինչ որ մի պա եղավ եւ վերջ էլ չուզեցա։ Կա, մինչեւ այս վերջում էլ նկարահանում, այո, եղավ, բայց ինչ որ մեծ դեր ոչ, хотя предлагали, առաջարկում են, բայց առաջարկել են, բայց ես չեմ ուզել, քանի որ ճիշտ ես արել։ Չգիտեմ, ես հոգով ուզում եմ, բայց հասկանում եմ, որ այդ 100% իմս չէ։ Ես կարող չկարանամ 100% ինձ ցույց տամ ճիշտ տարբերակ, ինչպես որ պետք է։ Դրա համար ավելի եթե մի բանոր պետք է չկարանաս մաքսիմալ տաս, ինչ որ դու ես պրոֆեսիոնալ, եթե դու քեզ ներկայացնում ես պրոֆեսիոնալ մարդ, պրոֆեսիոնալ վարպետ, ուրեմն այդ դեպքում պիտի նույն մատերիալը պիտի 100%-ով կարանաս տաս, որ դիտողը տեսնի ու հասկանա ինչ ես փոխանցում։ Դե դա ասեմ քեզ պրոֆեսիոնալ մոտեցում է, որովհետև հենց քո մոտեցումը պրոֆեսիոնալ մոտեցում է, որովհետև ոչ բոլորն են այդպես մտածում։ Հա, այո, պետք է անպայման։ Իսկ փոքրիկ դրվագներ նկարվում եմ, հա, ընկերական շատ հաճույք եմ ստանում, քանի որ բոլորս ընկերներ ենք, բոլորս, այո։ Շատ լավ։ Սերոբ ջան, դե եթե դեմ չես, մենք կարող ենք անցնել մեր հաղորդման երկրորդ էջին եւ միասին իհարկե, իհարկե կարանք անցնենք, որովհետեւ դեռ իհարկե մենք քիչ ուշ իհարկե անպայման կզրուցենք, դա շատ մեր հեռուստադիտողներին նույնպես հետաքրքիր կլինի, մենք իհարկե մի քիչ խոսեցինք այդ մենահամերգի մասին, բայց այնուամենայնիվ ինչ է մոտակա իհարկե նախագծերի մասին, իսկ մի հարց էլ տամ եւ արդեն անցնենք մեր հաղորդման էջին։ Իսկ մենք արդեն խոսեցինք հարսանյակ արարողության հարսանյանց, բայց այստեղ իսկ ավելի, գիտես ինչն է հետաքրքիր։ Լավ, այդ ծնունդ, դա ամեն ինչը հասկանալի է, բայց կորպորատիվ երեկոներ օրինակ լինում է հաճախակի, թե այդպես չէ, ոչ այդքան, եւ հրավերքներ լինում են։ Քանի որ ես կարամ համեմադրեմ, ճիշտ եմ ասում, համեմադրեմ։ Այո, այո։ Քանի որ ես երկար տարիներ ապրել եմ Ռուսաստանում, այնտեղ ամեն ինչը ավելի շատ էր։ Ավելի շատ։ Ավելի շատ, քան այստեղ, կարող քիչ ժամանակ եմ այստեղ։ Գիտեք, քանի տարի արդեն։ 3 տարի, 3 տարի կես, հա, տարի, մի տարից արդեն կարող պասպորտի դիմեմ։ Շատ եմ սպասում այդ պահին։ Ու կան, այստեղ է կան, այստեղ ուրիշ level է, ուրիշ տարբերակ, հետաքրքիր է, ասեմ։ Այս վերջում շատ հետաքրքիր ելույթ ունեցա բժիշկների Valentine the Days, այդպես ճիշտ եմ ասում։ Սուրբ Վալենտին օրվա առիթով բժիշկների հավաքույթ է։ Ու բոլոր տարբեր սֆերա, ոնց են ասում հայերեն ճիշտ։ Ոլորտի, այո։ Տարբեր ոլորտի մասնակիցներ էին, բայց բոլորը բժիշկներ էին։ Այսինքն տարբեր բժիշկներ, տարբեր բժիշկներ, այո։ Քիրուրգ, ատամնաբույժ, սերդեչնիկի, Դե, բայց Վալենտինի օրը, եթե հաշվի առնելով 10 տարի սրտաբանների երևի, շատ, դա չէ, շատ տարբեր բժիշկներ են, տարբեր սֆերայի բժիշկներ են, ու այնքան լավ գեղեցիկ պատրաստություն են, ու ես հրավիրված էի, քանի որ իմ ինքնս ռեկլամա չանեմ։ Դե փաստորեն կա այդպես լինում։ Այո։ Դե դու ու ելույթ ունեցա, շատ լավ, գեղեցիկ, շատ, այո, բաներ, փակ երեկո էր։ Շատ հետաքրքիր։ Շատ լավ։ Հետո հիմա իհարկե Աստված հեռու, պետք չէ իհարկե դրան գա, այդ, բայց պետք լինի, հիմա հանգիստ բժիշկներին որ մեկը կասի, ես տեսակ եկա, հիմա ես ձեր մոտ։ Շատ լավ։ Սերոբ ջան, դե ես հիշացրու պարզապես մեր անցյալ խաղի ժամանակ դու հաղթեցիր, թե պարտվեցիր։ Հիշում եմ, որ ինձ դու հաղթեցիր։ Չէ, ես չէ, հեռուստադիտողներ, ես պարզապես միջնորդ, խեղճ տղա, ստենց պարզապես միջնորդ եմ։ Հիմա մեր հեռուստա, այո, չէ, ես իհարկե ուզում եմ մեր ընկերները հաղթեն, իհարկե նույնպես դա կցանկանամ, որպեսզի հաղթես, բայց դրա համար պետք է ուշադիր լինենք։ Փորձենք։ Երկրորդ անգամ չպարտվենք, լավ։ Այո, ինչքան է ասեցի Արմ ջան, հարցերի պատասխան ասի, ախպերս, ինչքան քեզ երկով վճարեմ, քան հատ երկերկեմ, ասեց ոչ, Այո, մենք կաշառ չենք ընդունում։ Այո, մեր մոտ ազնիվ, ազնիվ, ազնիվ է ամեն ինչը։ Արդար, արդար, ժողովուրդ ջան, արդար։ Պատրաստ ենք։ Փորձենք։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, այս պահին ուղիղ եթերում Armenian Evening հաղորդաշարն է և մեր հաղորդման երկրորդ էջը, այն է մի փոքրիկ խաղ ենք անցկացնում մեր հյուրերի հետ, տվյալ պարագայում Սերոբի հետ միասին, լսելու են երեք երգի հատվածներ, երգ ընդհատվելու է, չորս տարբերակ ասելու են, որը մեկը ճիշտ է, երեքը սխալ, և Սերոբը պետք է ընտրի ճիշտ տարբերակը։ Դուք նույնպես ակտիվորեն մասնակցում եք, փորձում եք ճիշտ գուշակել և գնացինք առաջին երգի հատվածը միասին լսենք այս պահին։ Ինձ միշտ ժպտում են, ինձ շատ սիրում են, և միայն դու անձին չես նկատում։ Այն սեղանի առջև միշտ լռում ես ու թերթեր ես կարդում։ Ու թե տեսնես միայն իմ։ Այս որտեղից ես այս երգերը դու վերցնում, ա? Ու թե տեսնես միայն իմ ինչ-որ բանը, հեսա կասեմ ինչ է, կհասկանաս, թե իզուր ես կորել։ Հետո շարունակությունն է։ Հիմա նայ, ու թե տեսնես միայն իմ հայացքը, ու թե տեսնես միայն իմ շուրթերը, ու թե տեսնես միայն իմ աչքերը, և վերջապես, ու թե տեսնես միայն իմ ոտքերը։ Չորս տարբերակն է կարող է լինել հայացքը, շուրթերը, աչքերը, ոտքերը։ Շուրթերը կարող է պարզապես լինել այսպես շատ, մեծ, կարող է լինի փոքր։ Ոնց որ սենց ալի։ Էս կատակ երգ է։ Չէ, չէ, բացարձակ շատ լուրջ, շատ լուրջ, լուրջ հոգեբանական արտացոլման երգ է։ Չգիտեմ դու որտեղից ես այս երգերը գտնում։ Ես քեզ ասեմ, ես բացել եմ այդ գաղտնիքը եւս մեկ անգամ ասեմ, սա մեր շատ բոլոր սիրված երգիչ երգչուհիները հատուկ մեզ համար են պատրաստում, ուղարկում են, որպեսզի մենք հնչեցնենք եթերում եւ մեր հյուրերը խաղանք։ Օ, այդ տարբերակի, լավ։ Ես էցի ինչքան գիտեմ, այդքան է հետամնաց հետամնաց չեմ մեր հայկական ասպարեզը։ Հա, հետընկած չես, լսել ես։ Լսում եմ երգերը։ Դե դրա համար դու չես լսել, որովհետև սա հատուկ մեզ համար է, դրա համար չի հնչել։ Okay, լավ, դե ուրեմն դեպքում եթե կրվեմ, այդքան դար չեմ անել։ Միայն իմ հայացքը, շուրթերը, աչքերը, ոտքերը։ Ես առաջարկում եմ անել ոտքերը, որովհետև տեսնել ոտքերը միշտ ակտուալ է, միշտ էսպես ինչ են անում, ի դեպ որ կին ես տեսնում գեղեցիկ, առաջին ինչին ես ուշադրություն դարձնում կնոջ։ Բայց անկեղծ ասեմ, ժպիտին շատ լավ։ Կարևորը գիտեք, չուզեց իհարկե ուղի եթերում ասի Սերոբեն ինչին է դարձնում ուշադրություն։ Սենց այսին նստած այսին շատ ջահնացած սենց։ Դու էլի ժպիտին ես նայում իր։ Իհարկե։ Բայց եթե ինքը չի ժպտում, հոգով է ժպտում։ Ոչ մի ձև Սերոբ ուղի եթերում չի ուզում ասել ինչին է դարձնում ուշադրություն առաջինը։ Միայն ժպիտը։ Միայն ժպիտը, այո, գեղեցիկ ժպիտը։ Բրավո։ Ռոմանտիկ իհարկե մոտեցումները այս շատ Գույնա էֆիրում ռոմանտիկ։ Գոնե ուղիղ եթերում անենք։ Եվ այսպես ինչն ենք ընտրում միասին ոտքերը, ոտքերը։ Ոտքերը։ Ոտքերը ժպտում են։ Ու քո կարծիքով երգը պետք է հնչի ու թե տեսնես միայն իմ ոտքերը, կհասկանաս թե իզուր ես կորել։ Իհարկե։ Ես քանի որ արդեն երկրորդ անգամ եմ լինում Գիտես կար մի շատ արտահայտություն, որը չգիտեմ, հիմա ժամանակին ասում էին, որ գնում են տուն, հա, ասում են աղջիկները, մի բաժակ ջուր բե, տեսնենք ոտքերը տուղա, թե չէ, տենց բան կար։ Հիմա էլ կա։ Հիմա էլ կա, Հայաստանում կա, այո։ Չէ, Հայաստանում կա, ուրիշ Այստեղ չգիտեմ, բայց գիտես ինչի, որովհետև գիտես ինչի Հայաստանում կա, որովհետև Հայաստանում բացում ես, ջուրը գալիս է, իսկ ստեղ չկա, չես կարան ստեղ շշերով է։ Ու գեղեցիկ ոտքերը բերում են այդ ջուրը, ախպեր։ Да։ Так что ընտրում եմ ոտքերը։ Ոտքերը։ Շուրթերը չես ընտրում, որովհետև գիտես, այսօր շատ ակտուալ են շուրթերը, որովհետև գիտես, դե ինչերեն, ինչ ասես լցնում են այդ շուրթերի մեջ։ Լցնում են։ Այո։ Հայա աչքերը նույնպես, աչքերն էլ են գեղեցկացնում, ինչ որ բան։ Մի խոսքով բոլոր 4 տարբերակը կա։ Քանի որ 4 տարբերակն է, այո, կարա լինի, եւ 4-ն է, պրինցիպի, как говорится, ավտորը ոնց ուզում է, կարա այդպես գրե, չէ՞։ Հա, դու բան չունեմ ասում։ Եվ հայացքը կարող է լինել եւ շուրթերը, եւ աչքերը, բայց չգիտեմ, այս երգի մեջ ոտքերն է ուզում։ Ոտքերն է ուզում։ Շատ լավ, դա քո ընտրությունն է։ Փորձեք լսել։ Դե իհարկե նորմալ է, որովհետև տղամարդ ինչ պետք է անի, իհարկե պետք է ոտքերն ընտրել։ Ու թե տեսնես միայն իմ ոտքերը այս տարբերակ ընտրեց, ճիշտ է դա թե ոչ, մենք հիմա կլսենք եւ կանցնենք երկրորդ երգի հատվածը, դուք դուք դու, ջշ, լսենք։ Ու թե տեսնես միայն իմ աչքերը, կհասկանաս, որ իզուր ես կորել։ Սերժ ջան, ավելի հասարակ Ես կուզեի ասեի աչքերը, գիտես, չէ՞։ Որովհետև պետք էր ավելի հասարակ մոտենալ։ Քանի որ մեր բոլոր հայկական երգերը աչքերի հետ է կապված, որովհետև ես օրինակ բայց ասեց երևի նույնպես կրեատիվ ինչ-որ մի բան։ Ես բան չունեմ ասելու, բայց ի տարբերություն քեզ, ի տարբերություն քեզ, ես որ միանգամից առաջինը նայում եմ կնոջ աչքերին, ճիշտը քեզ ասեմ։ Միանգամից նայում եմ աչքերին եւ հետո արդեն մտածում եմ նայել ոտքերին, թե ինչ։ Ու ինչ ես տեսնում։ Ես պարզապես աչքերին եմ նայում, ոչինչ։ Մենք զրո պարտվում ենք, սրո հավաքվի։ Okay։ Լուրջ հավաքվի, որտեղ ունենք երկու, երկու ունենք, որ կարողանանք 1-1, 2-1 հաղթենք։ Okay, սա հաղթենք։ Գնացինք։ Խնդրեմ, երկրորդ երգի հատվածը միասին լսում ենք այս պահին։ Ամեն գիշեր ու առավոտներ եմ երգում, եւ պատճառը չսիրելու չեմ հասկանում։ Ինչ ասում եմ կամ անում եմ, չի հավանում, եւ անգամ իմ դեմքը նա տեսնել չի ուզում։ Երբ տեսնում է ինձ, ասում է, որ հեռանա, հեռանամ անգամ անունը քո մոռանա։ Ինձ իմ ափերից հանում է ամեն անգամ, մի խոսքով անտանելի է։ Մի խոսքով անտանելի է քո խորթ մաման։ Ոչ։ Մի խոսքով անտանելի է միշտ քո մաման։ Okay։ Միշտ մի խոսքով անտանելի է մորդ մաման, այսինքն տատը։ Ահա։ Եվ մի խոսքով անտանելի է սուպեր մաման։ Ինձ թվում է առաջ տարբերակել մի հատ։ Քո խորթ մաման։ Օ, այո։ Քո խորթ մաման, միշտ քո մաման, մորդ մաման, սուպեր մաման։ Պետք չի շտապենք, որովհետև տես, եթե հանկարծ էսանք պարտվեցինք, այդտեղ կպարտվում ենք։ Okay։ Նայ, մի խոսքով անտանելի է, լավ, գնանք հերթով, հա, մի քո խորթ մաման, դե կարա լինի քո խորթ մաման, որովհետև դե հարազատ խորթ մամա, այսինքն նշանակում է զոքանչն է գալիս, դե հիմա խորթ մաման խորթ զոքանչ։ Խորթ զոքանչ, այո, գալիս է խորթ զոքանչ, այո։ Չնայած պարզապես կարա լինի։ Կարա լինի իհարկե, չնայած դե ինչ տարբերություն, զոքաչը մնում է զոքաչ։ Բոլորն է շատ լավն են։ Բոլորն է շատ լավն են։ Այո։ Այո։ Ով ենք մենք, որ ինչ որ բան ասենք։ Եթեր կա, եթերից հետո դուրս գալ կա։ Երկրորդ տարբերակը միշտ քո մաման։ Միշտ քո մաման։ Մի խոսքով անտանելի է միշտ քո մաման։ Եթե որը ավելի մոտ է տղային, այս դեպքում, այս դեպքում կարա լինի, քանի որ եթե մաման դեմք է։ Երրորդ տարբերակը մի խոսքով անտանելի է մորդ մաման, այսինքն զոքաչի մայրիկը, պատկերացնում ես, այն ամեն ինչը ինչ հավաքվել է զոքաչը, մի հատ էլ իր մամայի մեջ։ Ինձ թվում է տատիները ավելի բարի են։ Ավելի տատիները Այո, տատիները բարի են։ Բայց այստեղ տատի, բայց ինքը այստեղ գալիս է փաստորեն տատի է ինքը իհարկե, բայց всё-таки Զոքաչի մայրիկն է։ Զոքաչի, չէ, մի հատ ոնց որ սերիալի անուն լինի, Զոքաչի մայրիկը։ Դիտեք, Զոքաչի մայրիկը։ Звонок другу можно? Հա, չորրորդն էլ ունենք, սուպեր մաման էլ ունենք։ Սուպեր մաման։ Այո։ Վայ մամա ջան։ Վայ մամա ջան։ Մի խոսքով անտանել է, վայ մամա ջան։ Վայ մամա ջան։ Քո խորտ մաման միշտ քո մաման։ Այնքան նման են տարբերակներ, բացի սուպեր մամայից։ Okay, տնեցիք մի կողմ։ Խորտ, ուրեմն մամայիդ մաման, սուպեր մաման և քո մաման։ Հա, քո խորտ մաման, միշտ քո մաման, մորդ մաման։ Մորդ մաման։ Ռիֆմը բոլորն է պատխոջը, Դե բոլորը մամաներ են։ Վերջում միշտ մաման։ Մաման և պապան։ Հա, չէ, պապա չկա, տես մի տես, գիտես ինչն է հետաքրքիր, միշտ մեր երգերում էսպես, միշտ տղամարդիկ լավն են էլի լինում։ Օրինակ երբեք չես լսի երգ, մի խոսքով անտանել է քո խորտ պապան։ Կյանքում, դաժե խորտ էլ լինի, մեկ էլ լավն ենք, հա։ Կամ մի խոսքով անտանել է մորդ պապան։ Չի կա, մորդ պապան միշտ, որտեվ իրանք, մենք բարի ենք էլի։ Միշտ մամաներն են, միշտ հա, նկատել ես։ Արա, որտեվ մենք լավն ենք էլի տղամարդիկ։ Ասել ենք ու գովում ենք։ Լավ ենք էլի, ժողովուրդ ջան։ Սիրեք էլի մեզ մի քիչ, հա։ Այո։ Սիրեք մեզ մի քիչ։ Մի քիչ։ Մի քիչ սիրեք։ Ու մենք ընտրում ենք, Արամ ջան, որ տարբերակ։ Քո խորտ մաման, միշտ քո մաման, մորդ մաման։ Դու ո՞րն ես ըստ քեզ։ Քո մաման։ Ոստե չկա քո մաման։ Ես քո մաման չկա։ Քո խորտ մաման։ Ես քո մաման։ Չէ։ Կա քո խորտ մաման մեկ։ Քո մոր, քո խորտ Կա միշտ քո մաման։ Քո մաման։ Միշտ քո միշտ քո մաման։ Ոնց, միշտ քո մաման, ես քո մաման։ Միշտ քո մաման, որովհետև տվյալ պարագայում, այսինքն մայրիկն է, խորթը չի։ Okay։ Նա, այստեղ երեք տարբերակ կա, կա խորտ մայրիկ, կա մայրիկ և մամայի մայրիկ։ Okay, ընտրում ենք քո մաման։ Միշտ քո մաման։ Միշտ քո մաման, Միշտ քո մաման։ Ինձ թվում է այդ այս դեպ, հա, այս դա այս տարբերակում կլինի։ Շատ լավ։ Ես իհարկե քո ընտրությունն եմ։ Մի խոսքով անտանել է, ի դեպ ես խոսք գնաց մինչև իհարկե երգ ընտրենք։ Իսկ շատ հետաքրքիր, օրինակ դու ինչպիսի հարաբերություններ ունես, որքան շատ ես սիրում քո զոքաչին, ասա։ Շատ։ Ապրես, ասա, ասա։ Շատ, շատ լավ զոքաչ ունեմ։ Այո, իհարկե։ Զոքաչները բոլորն էլ շատ լավն են։ Շատ լավն են։ Դա անունն է ուղղակի դուսեկ է, բայց իրականում իրանք շատ լավն են, այո։ Ասում են զնկաջանում մի անգամ է դուրս գա։ Հա, էլի, մի անգամ դուս է եկել մարդիկ, բայց շատ էլ լավն են բոլորն էլ։ Չէ, շատ լավ զոնկաջ ունեմ, զոնկաջը բարևում եմ, ջերմ բարևներ եմ ուղարկում։ Տեսաք։ Մի խոսքով անտանել է միշտ քո մաման, այս տարբերակ ընտրեց Սերոբը, ճիշտ է դա թե ոչ, մենք հիմա լսենք եւ անցնենք վերջին երրորդ եզրափակիչ երգի հատվածին, խնդրեմ։ Երբ տեսնում է, ինձ ասում է, որ հեռանա, հեռանամ անգամ անունը քո մոռանա, ինձ իմ ափերից խլում է ամեն անգամ, մի խոսքով անտանելի է միշտ քո մաման։ Шансы есть, короче говоря. Զոքաչների մեծ մասնագետ Սերոբին ճիշտ պատասխան։ Պրոֆեսիոնալը։ Մամա։ Սերոբ ջան, 1-1։ Հիմա երրորդ եզրափակիչն է, հիմա պետք է փորձենք հաղթել, թե չէ։ Ի դեպ, ես ուզում եմ նաև մեր հեռուստադիտողներն է տեսան, իրենք, որ ես ընդհանրապես ոչ մի կապ չունեցա, դու ինքդ ընտրեցիր։ Այո, այո։ Դե, խնդրեմ, երրորդ երգը վերջին լսենք։ Հույսով եմ այս երգը գիտեմ։ Հա, հա, գիտես, անգիր գիտես այս երգը։ Հա, հա, ինքը շատ է։ Խնդրեմ։ Լավ, փորձենք։ Ամերիկան դեկադե փարադեսին է ամերկանը Ամերիկան դեկադե փարադեսին է ամերկանը Նյու Յորք, Բոստոն։ Նյու Յորք, Բոստոն, Ամերիկա, առաջի տարբերակ։ Նյու Յորք, Բոստոն, Կալիֆոռնիա, երկրորդ տարբերակ։ Նյու Յորք, Բոստոն, Նորթ Հոլիվուդ, երրորդ։ Դժվար է։ Բայց ինչի դժվար։ Ինչի։ Եվ Նյու Յորք, Բոստոն, Մեքսիկայով։ Ոչ։ Ոչ, ինչի։ Նյու Յորք, Բոստոն, Մեքսիկայով չէ, Լոսա Մեքսիկայով։ Մեկ վատ դրությամբ կարող է ակտուալ լինել այդ երգը, եթե Ես քեզ ասեմ, որ հիմա Մեքսիկայով էլ ակտուալ չի։ Մի դրությամբ չի, մի երևի մի քանի տարի, 2 տարի առաջ երևի ակտուալ էր։ Մի տարի, 2 տարի առաջ ակտուալ էր, բայց հիմա ամենայն դեպս սենց էլ չի, որ այս երգերը գրվել։ Դե գիտեմ որ հին ոնց որ հին երգ լինի։ Էդի հələ գիտես այն ժամանակ։ Այն ժամանակ պարսկա երգ։ Այն ժամանակ հələ Ամերիկան է բացված չէր, հələ մենակ Մեքսիկան էր, հələ Կոլումբոսը չէր։ Երևի Կալիֆոռնիա։ Այդ վաղ էս երգը գրվել էր։ Եթե նայ, ես մտածում եմ Նորթ Հոլիվուդ 100% ոչ։ Բայց ինչի՞։ Դու ոնց կարա լինի Նորթ Հոլիվուդ։ Հա, Վեսթ Հոլիվուդ կարա լինի։ Չէ, ոչ է Վեսթ։ Ինչի՞։ Վեսթ Հոլիվուդ չի կարա լինի, որովհետև Հոլիվուդ կարա լինի։ Բայց Նյու Յորք, Բոստոն, Նորթ Հոլիվուդ։ Դե հասկացար, չէ, չի։ Հոլիվուդ, բայց չի կարա լինի, որովհետև Նյու Յորք, Բոստոն, դե Հոլիվուդը կարճ է լինում։ Վեսթ Հոլիվուդ, որ այստեղ կարար մելիզմա մնել, Հոլիվուդ։ Կարա։ Լավ, օքեյ, ուրեմն բայց Ամերիկա ունենք, Նյու Յորք, Բոստոն, Ամերիկա։ Ռիթմ չկա, բայց կարա, քանի որ կարա, իհարկե, դու ես ընտրել երկիր, ամեն ինչ կարա։ Չէ, վերջապես Նյու Յորք, այսինքն նայ, բայց այդտեղ գիտես ինչն է, այդտեղ ինքը փաստորեն Նյու Յորք այնտեղ, Բոստոն այնտեղ, եւ այստեղ, հա, Կալիֆոռնիան է կար, բայց այստեղ նա գիտես ինչն է հարցը, Նյու Յորք ինքը փաստորեն քաղաք, ճիշտ է։ Բոստոն ինքը քաղաք, ահա, այո։ Եւ այստեղ Նորթն է քաղաք մնում։ Որովհետեւ Ամերիկան, Ամերիկա, մայրցամաք առհասարակ ստենց տայինք, Կալիֆոռնիա նահանգ, այո։ Եւ մենակ քաղաքը Նորթ Հոլիվուդն է։ Բայց չեմ մտածում, որ կան պոպուլյար է Նորթ Հոլիվուդը, որ Ոչ, ինչի պոպուլյար է, չէ, այդքան հայ է ապրում։ Հայը ոչ պոպուլյար տեղ կապրի, հասկանալ է, իհարկե Գլենդել չի, բայց դե երգի համեմատ ինձ թվում է դժվար թե, ինձ թվում է ավելի շատ Կալիֆոռնիա, քանի որ ես հասկանում եմ, բայց իմ հարցը գիտես ինչումն է, նայ, Նյու Յորք, Բոստոն, բայց ինչի նահանգ։ Այդ դեպքում քո ասելով պիտի լիներ Նյու Յորք, Բոստոն, Սակրամենտո։ Այո։ Համաձայն ես։ Նյու Յորք, Բոստոն, Սակրամենտո, վերջապես մայրաքաղաքն է Կալիֆոռնիա, բայց չի Կալիֆոռնիա։ Մեկ կարաս բառերը կարտասել։ Մեծ սիրով։ Նյու Յորք, Չէ, դրանից առաջ ինչ է երգում մեր երգիչը։ Ուզում ես լսես։ Հա, կարանք։ Եթե կարելի է եւս մեկ անգամ լսենք այդ փոքրիկ հատվածը երրորդ երգի։ Լսենք։ Ամերիկան դեկադես, հարավեցին է ամեն բանը։ Ամերիկան դեկադես, հարավեցին է ամեն բանը։ Նյու Յորք, Բոստոն։ Նորթ Հոլիվուդ չէ, 100% Նորթ Հոլիվուդ չէ։ Նյու Յորք, Բոստոն, Ամերիկա, Կալիֆոռնիա, Մեքսիկայով։ Այ մամա ջան, ուրեմն Նյու Յորք, Բոստոն, Ամերիկա, կարա լինի։ Նյու Յորք, Բոստոն, Կալիֆոռնիա, կարա լինի։ Նյու Յորք, Բոստոն, Նորթ Հոլիվուդ։ Փոստ ես ընկնում։ Չէ, չի լինում։ Նյու Յորք, վերջի տարբերակն է ո՞րն էր։ Մեքսիկայով։ Նյու Յորք, Բոստոն, Մեքսիկայով։ Լինում է։ Բայց ես ընտրում եմ կամ Կալիֆոռնիա, կամ Ամերիկա։ Դե պիտի մեկ ընտրես, տենց ոնց կլինի։ Ուրեմն ես ուզում եմ, որ մեր ոնց են ասում, հեռուստադիտողները։ Լավ, ես քեզ տալիս եմ հուշում։ Հուշում ես տալիս։ Այո, երկու սխալ տարբերակները հանում ենք։ Օ, շատ լավ։ Շատ լավ։ Նորթ Հոլիվուդը, Մեքսիկան հանում ենք, թողնում ենք Ամերիկա եւ Կալիֆոռնիա։ Բայց այդպես ես ասեցի, կամ բայց դե հիմա մեր համակարգիչը այդպես հանեց։ Նայ, քանի որ լոգически, եթե լոգիկայով մտածենք, նայ, ուրեմն ինքը երգի սկիզբը երգում է, չէ՞, որ Ամերիկան շատ առատ է, շատ գեղեցիկ է։ Այո։ Ուրեմն հետաքրքիր, ուրեմն այստեղ հարց է ծագում, կամ ինքը կարա մեկ անգամ է կրկին երգի, կրկին երգ, պրիպևի կարա ինքը կրկն է Ամերիկա բառը, կամ ավելի, որ եթե ավելի գլոբալ մտածի, խոսքի ասեք Կալիֆոռնիա, բայց Հա, բայց նույն տիպի կարող էր ասել, կներես, կարող էր ասել Նյու Յորք, Բոստոն, Արիզոնա, ես դրա համար Բոստոն, չգիտեմ, հետաքրքիր է երգիչը որտեղ է ապրում կամ ապրել, խի եմ ասում, որտեվ շատ մեծ կապ ունի։ Եթե ինքը ապրի Կալիֆոռնիայում, ինքը գրած կլինի Կալիֆոռնիա։ Եթե ապրի Արիզոնայում, կարեր Արիզոնա։ Եթե Նևադայում, Լաս Վեգասում, կասեր Նևադա։ Ու բայց եթե ինչ որ շտատ է ապրում, малоизвестный, возможно, Ինքը կարար պրոստը Ամերիկա ասեր։ Դե կարար ասեր Նյու Յորք, Բոստոն եւ Ալյասկա, եթե Ալյասկայում ապրեր։ Ինքը մենակ Նայ, քանի որ ինքը արդեն ասում է Նյու Յորք, Բոստոն, դիք տարբեր նահանգներ են, ճիշտ է հասկանում, չէ՞։ Այո։ Դրա համար ինքը կարա ասի Կալիֆոռնիա, իմ հարցս, իմ պատասխանը Կալիֆոռնիա։ Հասկացա, բայց ինչի Նյու Յորք եւ Բոստոն, այնտեղ ինքը պետք է ասի ըստ նահանգների։ Այսինքն Նյու Ջերսի, այդ Չէ, այդպես не подходит։ Не подходит։ Ուրեմն, քանի որ, նայ, ես այսպես եմ մտածում։ Ես եթե ես գրած եմ երգը, ուրեմն երգը գրում եմ, Ամերիկան շատ առատ է, շատ գեղեցիկ է, բլա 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 բլա, Շատ բարի, կարող է երգել Նյու Յորք, Բոստոն, Պասադենա։ Կարար։ Նյու Յորք, Բոստոն, Պասադենա, կարող։ Բայց քանի որ ինքը վերցրել է մեծ քաղաքներ, պոպուլյար քաղաքներ, համ Բոստոնն է։ Պասադենան պոպուլյար չէ։ Չէ, դրա մասին հարց խոսք չէ։ Բոստոնը պոպուլյար, բոլորը գիտեն Բոստոնի մասին։ Չգիտեն։ Թաթան էլ է երգում դաժե դրա մասին։ Թաթան, բայց երգում էր Հոլիվուդում, մենք խոսում ենք հայերեն։ Ինքը ուղղակի, ես քեզ ասեմ, ինքը երգում էր Նորթ Հոլիվուդում։ Ոչ, ինքը երգում էր Նորթ Հոլիվուդում, մենք խոսում ենք հայերեն, որովհետև Նորթ Հոլիվուդը քեզ հայերեն։ Այդ ուրիշ երգի մասին է։ Մենք ջութակի մասին ենք խոսում։ Ջութակը որ հա, մեկը Բոստոն, վեց յարում են, մեկը Բոստոն, մեկը Երևան։ Այո։ Դրա համար ես մտածում եմ Բոստոն։ Հիմա Թաթայի յարը որ Բոստոնում է, դրա համար է։ Իհարկե, կարա լինի։ Հի, չէ, բան չունեմ։ Կարա ամեն, մեկվա դրությամբ ամեն ինչ կարա լինի, այո։ Ես մտածում եմ, եթե երգիչը գրել է արդեն սկզբից արդեն Ամերիկայի մասին ասել է, որ երգում է Ամերիկայի մասին, ինչքան գեղեցիկ, ինչքան առատ է, եւ երգի մեջ թվում է Նյու Յորքը, Բոստոնը եւ Կալիֆոռնիան, իհարկե, պարզապես պիտի լինի։ Ինքը չի կարա նորից Ամերիկա։ Վաղ մտքի թելը ոնց որ թե արդեն անիմաստ է լինում։ Պիտի ասե Կալիֆոռնիա, որ ինքը Դու հիմա խոսում ես ու քեզ հանգստացնում ես։ Ոչ, ես պրոստը լոգически հա, ես նույն ատիկ ես կարող եմ ամբողջությամբ ասել Ամերիկա։ Ես կընտրեմ Կալիֆոռնիա։ Ահա։ Ու ինձ հետաքրքիր է ինչքանով է ավտորի հետ իմ մտածելակերպը համընկնում։ Շատ լավ։ Դաժե եթե կրվեմ։ Շատ լավ։ Եվ այսպես Նյու Յորք, Բոստոն, Կալիֆոռնիա այս տարբերակ ընտրեց Սերոբը շատ երկար մտածելուց հետո, ճիշտ է դա թե ոչ, մենք լսենք եւ անցնենք արդեն մեր երգի պրեմիերային։ Խնդրեմ։ Ամերիկան դեկադե, առատ է, սիրուն է, ամեն բան է։ Նյու Յորք, Բոստոն, Կալիֆոռնիա։ Բրավո ավտորին։ Վերջապես, այո, այսքան Այո։ Ռևանշ արեցիր այսօր, այո։ Այո, Բրավո։ Նվերս ուր ախպերս։ Այդ հետո։ Կգնաս Կալիֆոռնիա կստանաս։ Նորթ Հոլիվուդում։ Նորթ Հոլիվուդում։ Նորթ Հոլիվուդում նվեր էին պատրաստում Նորթ Հոլիվուդից քեզ, բայց որ չընտրեցիր այդ տարբերակը, ասին դե ուրեմն կմնա մեզ։ Այո։ Դե հիմա այդ է։ Շատ լավ է դե երգեր էր ընտրել, Այո, շնորհակալություն, ապրես։ Սերոբ ջան, դե հիմա մինչ անցնենք պրեմիերային, դե մի երկու բառ իհարկե խոսեցինք, կա էլի այլ նախագծեր, թե պարզապես այսպես դադարից հետո մի քիչ երգերը այսպես ավելի։ Ոչ, արդեն այս ամիս նոր երգ է ելնում։ Մարտի 1-ին նոր պրեմիերա է ելնում։ Նոր երգ է, Այո, հետո մարտի 17-ին նոր երգ է, ամիսը երկու հատ երգ է ելնում։ Շատ լավ, հրաշալի։ Եվ երևի ապրելին է արդեն մի, չգիտեմ, աստղ ասեմ, թե, նու, այս պոպուլյար երգիչ է, մեր Հայաստանում։ Շատ բարի, հա։ Այո, դուետ է լինելու։ Չես ասում դեռ։ Ոչ, թող լինի անակնկալ, արդեն երգը պատրաստում ենք, այո։ Հայտնի երգիչ, շատ լավ, դե հետաքրքիր կլինի, իհարկե կսպասենք։ Դե Սերոբ ջան, իհարկե մաղթում ենք հաջողություններ քեզ, իհարկե բոլոր քո երկրպագուները եւ մենք բոլորը սպասում ենք, եւ հիմա եթե դեմ չես, արդեն անցնենք մեր պրեմիերային, եւ Սերոբ ջան, դեմ չես լինի, դու կերգես ուղի եթերում, նայ մենք համ կլսենք Սերոբի երգը, համ նաև տեսահոլովակը նույնպես էսպես կդիտենք միասին։ Живой, live, live, այո, եթեր, բայց դա մի քանի րոպեից, դու պատրաստվի։ Չէ, դու կարող ես պատրաստվել, ես պարզապես եւս մեկ անգամ նշեմ մեր հաղորդման գործընկերներին եւ իհարկե շնորհակալություն հայտնեմ աջակցության համար։ Armenian Evening նախագծի հովանավորն է 911 Detox Center կազմակերպությունը, եթե դուք ունեք վնասակար սովորություններ, ունեք կախվածություն, 911 Detox Center-ը կօգնի ձեզ այդ հարցում եւ պրոֆեսիոնալները կվերադարձնեն լիարժեք կյանքի։ Եթե կա նման խնդիր, 911 Detox Center-ի հետ խնդիրը լուծված է։ Հեռախոսահամարն է 409 9911։ Մեր նախագծի գործընկերն է Lido Palms Resort and Spa հյուրանոցային համալիրը, որը ձեզ առաջարկում է շատ հիանալի հանգիստ, հարմարավետ համարներ, լողավազաններ տաք հանքային ջրով, առողջարան պարզապես, այնպես որ եթե ունեք հանգստյան օրեր, մտածելու կարիք չկա, զանգարեք, ամրագրեք ձեր տեղերը եւ գնացեք լավ ժամանակ անցկացրեք։ Եւ հեռախոսահամարն է 760 329 60 33։ Շնորհակալություն մեր գործընկերներին եւ Սերոբ ջան, պատրաստ ենք արդեն։ Պատրաստ ենք։ Սիրելի հեռուստադիտողներ, եւ այսպես, Armenian Evening, Սերոբ Աճեմյան, հրաշալի գեղեցիկ երգ, Գինետուն, եկեք լսենք եւ վայելենք։ Ես գնում եմ գինետուն, ճամփերս մոռանալու, կորցրել եմ իմ յարին, գինետան ճանապարհին։ Միայնակ եմ ես հիմա, աչքս քո ճանապարհին, կորցրել եմ իմ յարին, գինետան ճանապարհին։ Ամեն ասնող կարծում է, ձյուն է դրել մազերիս, գինետուն է ինձ կանչում, դարդերս եմ ես հիշում։ Ուր եք տանում ճամփաներ, մութ ու խավար ճամփաներ, գինետուն եմ ես գնում, դարդերս եմ ես հիշում։ Ամեն ասնող կարծում է, ձյուն է դրել մազերիս, գինետուն է ինձ կանչում, դարդերս եմ ես հիշում։ Ուր եք տանում ճամփաներ, մութ ու խավար ճամփաներ, գինետուն եմ ես գնում, դարդերս եմ ես հիշում։ Սխալ աս երգի։ Ոչինչ, դա ոչ մի կապ չունի, հիանալի երգ, հիանալի կատարում եւ շնորհակալություն քեզ։ Բրավո։ Քեզ էլ շատ մերսի, մահվեր։ Եղավ։ Դե Սերոբ ջան, կարծում եմ իհարկե մենք առիթներ շատ անպայման իհարկե կունենանք հաղորդման շրջանակներում հանդիպելու, որովհետեւ կարծում եմ էլի շատ եւ շատ հետաքրքիր պրեմիերաներ եւ երգեր կլինի եւ կունենանք անպայման առիթ հանդիպելու։ Շնորհակալ եմ քեզ անչափ։ Նույնպես։ Շնորհակալություն։ Լավ հյուրեր քեզ։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ մենք արդեն հանդիպելու ենք հաջորդ հինգշաբթի, իհարկե MJ հեռուստաընկերության ուղիղ եթերում, այնպես որ մի քիչ զիվվեք համբերությամբ եւ մենք անպայման շատ շուտով կհանդիպենք։ Նախագծի հովանավոր 911 Detox Center։ Նախագծի հովանավոր Lido Palms Resort and Spa։ Lido Palms Resort and Spa առողջարան։ Հանքային տաք բուժիչ ջրով բացօթյա եւ փակ լողավազաններ, ջկուզի, մերսման հատուկ սենյակ, սպա եւ անվճար կայանատեղի։ Հանքային տաք ջրով լոգանքները առողջարար են ոսկրերի ցավի, աղային կուտակումների, նյարդային խնդիրների եւ շատ այլ հիվանդությունների դեպքում։ Առողջարանը ունի 10 առանձին սենյակներ, ապահովված բարձրորակ հանգստի համար անհրաժեշտ ամեն ինչով, ներառյալ լոգարան, խոհանոց եւ գրիլ։ Շատ մոտ է խաղատներին։ Գտնվում է Desert Hot Springs-ում Palm Springs-ի հարևանությամբ։ Զանգահարեք, ամրագրեք ձեր սենյակը 760 329 60 33 հեռախոսահամարով։ Հրաշալի եւ բուժիչ հանգիստը ձեզ է սպասում։